Ողջույն սիրելիներս, ողջույն բոլորին, այսօր պատրաստելու ենք փկաբլիթներ, փկաբլիթները իմ տարբերակով, ինչ է մեզ հարկավոր փկաբլիթի համար, կես լիտր կաթ, կես լիտր ջուր, կես ճաշի գդալ աղ, մեկ ճաշի գդալ խմորիչ, երկու ճաշի գդալ շաքարավազ, 25 գրամ մարգարին կամ կարակ, 50 գրամ ձետ, բնականաբար և ալյուր, մեզ այս խմորի համար պետք կգա 1 կիլոգրամ ու կես ալյուր։ Առաջին հերթին մեզ հարկավոր է ակտիվացնել խմորիչը։ 1 ճաշի գդալ խմորիչին ավելացնում ենք 1 ճաշի գդալ շաքարավազ, ավելացնում ենք 2 ճաշի գդալ ալյուր, խառնում ենք, խառնելուց հետո ավելացնում ենք մի փոքր տաք ջուր, խառնում ենք զանգվածը և թողնում ենք, որպիսի խմորիչը հասունանա, 5-10 րոպե։ Այնուհետև այս նույն տարայի մեջ կհունցենք մեր խմորը։ Մեր խմորիչը արդեն հասունացել է, ավելացնում ենք կես լիտր տաք ջուր, ջրի ջերմաստիճանը պետք է լինի, կաթի և ջրի ջերմաստիճանը պետք է լինի 35 աստիճան։ Լավ խառնում ենք, ավելացնում ենք 50 գրամ ձետ, 25 գրամ կարաքը, մենք մեր խմորին կավելացնենք նաև 1 ձու։ Լավ հարում ենք և ավելացնում ենք զանգվածին։ Ավելացնում ենք նաև 1 ճաշի գդալ շաքարավազ և կես ճաշի գդալ աղ։ Լավ հարելուց հետո ավելացնելու ենք ալյուրը։ Ինչպես ես ձեզ նախորոք ասացի, մեզ այս զանգվածի համար հարկավոր կլինի կիլոգրամ ու կես ալյուր։ Պատրաստում ենք թույլ խմոր։ Լավ խառնելուց հետո սեղանին ալյուր ենք ցանում և մեր խմորը տեղափոխում ենք սեղանի վրա։ Հարկավոր է ձեռքի շարժումներով թեթևակի հունցել։ Հունցում ենք մի քանի րոպե։ Եվ ձեռքի թեթև շարժումով հավաքում ենք իրար վրա։ Ստանալու ենք մեծ գունդ։ Այնուհետև սեղանի վրա նորից ձետ ենք ավելացնում մի փոքր և սկսում ենք նորից հունցել մեր խմորը։ Մի քանի րոպե նորից հարկավոր է նորից ձեռքով հունցել։ Վերցնում ենք համապատասխան կաթսան մի փոքր։ Ձիթայուղ ենք լցնում, խոզանակի օգնությամբ տարածում ենք կաթսայի մեջ և տեղադրում ենք մեր գունդը կաթսայի մեջ։ Ծածկում ենք, որպեսզի չչորանա, դնում ենք տակտեղ մեկ ժամ, որպեսզի բարձրանա մեր խմորը։ Մեկ ժամ անցավ, մեր խմորը բավականին բարձրացել է, մենք նորից հունցում ենք մեր խմորը։ Այս անգամ հենց կաթսայի մեջ ձեռքով լավ հունցում ենք և թողնելու ենք, որ այն մնա ևս 1 ժամ։ Մեր խմորը արդեն հասունացել է, պատրաստ է, 1 ժամն անցավ։ Ինչպես տեսնում եք, շատ լավ է բարձրացել, սեղանին ձիթայուղ ենք քսում և մեր խմորը տեղափոխում ենք սեղանի վրա։
Վերցնում ենք դանակը եւ մեր խմորը բաժանում ենք երկու մասի։ Քանի որ երկու տարբերակով ենք պատրաստելու, կբաժանենք երկու մասի, մի մասը գրտնակով կբացենք։ Կբացենք 1 սանտիմետր ու կես հաստությամբ եւ կձևավորենք։ Ձևավորեք ինչպես դուք ցանկանում եք։ Ես վերցրել եմ այսպիսի հետաքրքիր ծաղիկով ֆորմա եւ այս սրանով կկտրատեմ։ Ավելորդ մասերը հեռացնում ենք։ Սկուտերի վրա ձեթայուղ ենք քսում, խոզանակով կտարածենք, որպեսզի հավասարաչափ տարածվի։ Այնուհետև կհեռացնենք նաև մեր ծաղիկների մեջտեղի հատվածի մասերը։ Ինչ որ մի համապատասխան գործիք կտեք եւ հեռացրեք։ Ես ներարկիչի այդ ֆորմայով եմ հեռացրել։ Ծաղիկները կտեղադրենք սկուտեղի վրա եւ կթողնենք մի 15-ից 20 րոպե, որպեսզի նորից խմորը բարձրանա, քանի որ մենք խմորը գրտնակել էինք։ Այդ փոքրիկ օղակներն էլ կպատրաստենք, հետո ես ձեզ ցույց կտամ։ Տեսեք որքան սիրուն է ստացվել, շատ լավն է։ 10-ից 15 րոպե, հետո կտապակենք։ Անցնենք երկրորդ տարբերակին, սիրելիներս։ Երկրորդ տարբերակում կպատրաստենք մեր դասական փքաբլիթները։ Մենք կգնդենք մեր գնդերը, բաժանեցինք խմորը մասերի, գնդելու ենք, թողնենք 5 րոպե, 5 րոպե կհանգստանա մեր գնդերը, 5 րոպե հետո կգրտնակենք, ասեմ, որ գնդերի մեծությունը մոտավորապես 100 գրամ են։ Ձիթայուղ ենք կսում սեղանին և գրտնակի օգնությամբ բացում ենք մեր խմորը փոքր ափսեի չափ, թողնելու ենք գրտնակած շերտերը մնան եւս 5 րոպե, 5 րոպե հետո նորից կհասունանա խմորը եւ մենք կտապակենք մեր փքաբլիթները։ Թավայի մեջ ձիթայուղ ենք լցնում, մի փոքր շատ ենք լցնում ձիթայուղը եւ սկսում ենք տեղադրել մեր փքաբլիթները։ Հարկավոր է գազը մարմանդանել, որպեսզի շատ շուտ չկարմրեն։ Տապակում ենք մինչեւ վարդագույն դառնալը։ Հարկավոր է շատ զգուշությամբ տեսնել, որպեսզի չկպնեն իրար, չնայած չեն կպնի, քանի որ խմորը շատ հաջողված է եղել։ Երբ մի կողմը կկարմրի, շուր կտանք մյուս կողմի վրա, որպեսզի նորից մյուս կողմից էլ կարմրի։ Տեսեք, որքան գեղեցիկ են ստացվել, ուղղակի հրաշք են։ Շատ։ Ասեմ, որ խմորը շատ հաջողված տարբերակ է, ես միշտ այն պատրաստում եմ։ Դուք նույնպես կարող եք պատրաստել այս խմորը։ Վերջում, երբ որ տապակվում վերջացնում են, թաթախում ենք շաքարավազի մեջ, դու կարող ես նաև շաքարի փոշից անել, ինչպես որ ձեզ հարմար է դա։ Կաթով խմորը շատ հաջող է։ Անցնենք երկրորդ տարբերակին, պատարակաղով ծակծկում ենք մեր գեղեցիկ այս լոշիկները, ինչպես թորնիկներ են անվանում, եւ նույնպես տապակում ենք ցիթայուղի մեջ։ Մի կողմը վարդագույն կդառնա, կշրջենք մյուս կողմի վրա։ Ահա, խնդրեմ, արդեն վարդագույն է։ Ես հիմա շուր կտամ, տեսեք որքան լավ է ստացվել։ Ահա, սիրելիներս, մենք
որոշեցինք այս փոքրիկ գնդիկները նույնպես տապակել։ Կարծես թե շատ լավ են ստացվում մեզ մոտ։ Առաջին անգամ եմ փորձում այսպիսի կլոր տեսքով տապակել։ Փորներ սուրախացել են, կարծում եմ պետք է շատ համեղ լինի։ Ահա, խնդրեմ, տեսեք ինչ լավ են ստացվել, քանի որ խմորը շատ հաջողված խմոր է ինքը, շատ հոյակապ էլ տեսք ունեն։ Կարծում եմ դուր կգա փոքրիկներին։ Ես սրանք նույնպես կթաթախեմ շաքարավազի մեջ, որպեսզի համեղ լինեն, կամ շաքարի փոշի կարելի է ցանել, ինչ որ հարմար եք գտնում։ Ահա վերջնական տեսքը մեր փկաբլիտների, փոքրիկ այս գնդիկների, չմոռանաք այս գեղեցիկ բաղադրատոմսով կիսվել ձեր ընկերների հետ, այս հոյակա բաղադրատոմսը դուք նույնպես պատրաստեք։ Ահա և նաև վերջնական տեսքը մեր փկաբլիտների, շատ հոյակապ խմոր է ստացվել։ Ինչ ասեմ, սիրելիներս, այսքանով վերջ, կարծում եմ ձեզ դուր եկավ այս հոյակապ բաղադրատոմսը։ Ցտեսություն սիրելիներս, մինչև նոր հանդիպում։